Երեք հայտնի դարձավ, որ Ադրբեջանը գերեվարված 32 հայ է վերադարձնելու Հայաստանին երկու ադրբեջանցու դիմաց։ ՀՀ վարչապետի աշխատակազմն այս պահին հստակ տեղեկություն չի հաղորդում, թե երբ տղաները կլինեն Հայաստանում, սակայն մեդիահաբի տեղեկություններով գերիների վերադարձը դեկտեմբերի 9-ից 10-ին է սպասվում։ Ադրբեջանն այս պահին ժամկետ չի ներկայացրել։ Ընդդիմությունն այսօր խորհրդարանում մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի թեկնածու էր ներկայացրել քաղաքացիական խորհրդի նախկին նախագահ Մանվել Բադալյանին։ ԿՊԿ-ներ ակնհայտ բարեհաճ և դրական են տրամադրված Բադալյանի նկատմամբ, որը ժամանակին շատ կոշտ էր արտահայտվում ԿՊԿ-ն իշխանության հասցեին, նրանց անվանելով բարոյազորք իշխանություն։ Սա ընդդիմություն իշխանություն անթակույց համագործակցության բացահայտ դրսևորում է։ Դեկտեմբերի 11-ից 12-ը Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով գտնվել է Բրյուսելում։ Այս մասին հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Միրզոյանը հրավիրված է մասնակցելու ԵՄ-ի արտաքին գործերի նախարարների խորհրդի ձևաչափով հանդիպման, որը տեղի կունենա դեկտեմբերի 11-ին։ Նույն օրը ԱԳ նախարարը կմասնակցի նաև ԵՄ-ի արևելյան գործընկերության ԱԳ նախարարների հանդիպմանը։ Եվրոպական միությունը պատրաստ է հետագա աջակցություն ցուցաբերել Հայաստանին եւ Ադրբեջանին։ Այս մասին X-ի իր միկրոբլոգում գրել է ԵՄ-ի ընդլայման եւ հարավարության հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհելին։ Ողջունելով կալանավորվածներին ազատ արձակելու շուրջ պայմանավորվածությունը։ Երեք ազգային ժողովում ԿՊԿ-ները բացահայտ դեմարշով մերժեցին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի արդեն նախկին նախագահ Հայկուի Հարությունյանին ընտրել ԿԿՀ անդամ։ ԿՊԿ-ների տեղ-տեղ լկտի և արհամարական վերաբերմունքը ավելի շատ մանր աբիժնիկություն էր հիշեցնում, քանզի նրանցից ոմանց նկատմամբ Հայկուի Հարությունյանը իրավական գործընթաց էր նախաձեռնել կոռուպցիոն դրսևորումներ ու շահերի բախում հայտնաբերելով ԿՊԿ-ների ներկայացրած հայտարարագրերում։ Անթույլատրելի է, բոլոր առումներով անթույլատրելի, մինչև որոշ մարդիկ իրենց լիազորություն վերապահեն այլ անձանց քաղաքական հասունությունը ստուգելու, լավ կլինի ուղղակի իրենց քվեարկած օրենքները գոնե մեկ-մեկ ոչ միշտ կարդան, թե ինչի վերաբերյալ են իրենք քվեարկել, որ գոնե բառերը ճիշտ օգտագործեն, մեդիահաբի հետ զրույցում ասաց Հարությունյանը։